Իշխանության յուրացման նոժան դակելու և պաշտոնյական կեղծիք կատարելու մեջ մեղադրվող ազգային ժողովի աշխատակազմի նախկին տեղակալ Արսեն Բաբայանին ազատ արձակելու վերաբերյալ միջնորդություն են ներկայացրել իրավապաշտպան Ավետիք Իշխանյանն ու Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը։ Ազատության հետ զրույցում Բեգլարյանն ասաց, կարծում է, որ Բաբայանի խափանման միջոցը պետք է փոխվի։ Այդպիսի միջնորդություն ներկայացնելու համար ասաց երկու հիմք ունեմ. Արսեն Բաբայանի խնամքին երկու անչափահաս երեխա Երկրորդ հիմքը մեր ընկերական հարաբերություններն են, ինչը ինձ վստահություն է ներշնչում, որ Արսեն Բաբայանի պատշաճ վարքագիծը ապահովված է լինելու քննության ընթացքում, որպեսզի Արսեն Բաբայանը ազատության մեջ էլի նույն կարգավիճակով կարող է մնալ որպես մեղադրյալ, բայց ազատության մեջ լինի ու իր ընտանիքի հարցերով զբաղվի։ Արսեն Բաբայանի փաստաբաններից Երվանդ Վարոսյանն ազատությանն ասաց, որ իր պաշտպանյալի ազատությանը հասնելու համար օրենքով սահմանված բոլոր միջոցները կձեռնարկվեն, այդ թվում նաև այս միջնորդությունները։ Ներկայացված միջնորդությունները մերժելու իրավական որևէ հիմք ու պատճառ Վարոսյանը չի տեսնում ու շարունակում է պնդել. Բաբայանն անազատության մեջ է պահվում ապօրինի։ Ցանոթանալով նաև դատարանի որոշմանը, կալանքի որևէ հիմք ուղղակի չգտանք, դատարանը չի էլ փորձի անգամ ձևական շաբլոնային պատճառաբանություններ բերել այս առումով։ Գիտեք, այնքան ակնհայտ է ամեն ինչ, որ հիմնավոր կասկած լինել չի կարող, նման հանցագործություն առհասարակ լինել չի կարող, իսկ Արսեն Բաբայանի պարագայում էլ խոսելն է ավելորդ, էլ ուր մնաց խոսենք թաքնվելու կամ խոչընդոտելու վտանգների մասին։ Ազգային ժողովի նախկին աշխատակիցը կալանավորվել է հատուկ քնչական ծառայությունում իշխանությունը յուրացնելու հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում։ Գործը հարուցվել էր պատգամավոր Արման Բաբաջանյանի դիմումի հիման վրա, որը պնդում է սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը յուրացրել է պաշտոնը հանցավոր սխեմաներ կիրառելով։ Գործով մեղադրյալ է նաև ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանը։ Հատուկ քնչական ծառայությունն էլ հայտարարել էր նախկին պաշտոնյաներն այնպես են արել, որ ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանը հայտարարի սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժարականի մասին այն ժամանակ, երբ դեռ այդ հրաժարականը չի եղել, ինչից հետո էլ արդեն խորհրդարանը 2005-ի սահմանադրությամբ մարտի 21-ին Թովմասյանին նշանակել է սահմանադրական դատարանի նախագահ։ Հատուկ քնչական ծառայության նշած թվերն ու ժամկետները ոչնչի մասին չեն խոսում ըստ Վարոսյանի։ Սա քաղաքական գործընթաց է, ասաց։ Եթե Գագիկ Հարությունյանը ամսի 1-ով ստորագրել է, ամսի 2-ով արձերն փոխանցել են ազգային ժողով եւ ամսի 2-ին եղել է ազգային ժողովի նախագահի սեղանին, եւ առավել եւս ոչ մի տարբերություն չկա 5-ին է եկել, թե 2-ին է եկել, բայց մարդ կա մեղադրվող ու մարդ կա կալանքի տակ, հիմա ես ոնց ասեմ, որ ստեղ քաղաքականությունը դեր չունի։ Իշխանական իմքայլը խմբակցության պատգամավորներից շատերն էլ հակառակն են պնդում։ Օրինակ, իմքայլը խմբակցության անդամ Հովանես Իգիթյանը խորհրդանական ճեպազրույցներից մեկում էլ ասել է, որ Արսեն Բաբայանի պարագայում որևէ քաղաքական հետապնդում չկա ու որ դա հենց իրավական գործընթաց է։ Արսեն Բաբայանի խափանման միջոցը փոխելու համար անձնական երաշխավորություն ներկայացրած Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանից հետաքրքրվեցինք, դուք նույնպես համարում եք, որ Բաբայանի գործը քաղաքական է, ասաց, գնահատականներ չի տա։ Գնահատական չեմ ցանկանում տալ քրեական գործին երկու պատճառով, քանի որ երաշխավորող եմ եւ դա կարող է ազդել սուբյեկտիվ առումով իմ գնահատականի վրա եւ հակառակը գնահատականը կարող է ազդել երաշխավորության արդյունքների վրա, եւ երկրորդը, քանի որ ես կարգավիճակ ունեմ եւ որքան էլ ես հրապարակավ ասում եմ, որ այս երաշխավորությունը իմ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակի հետ կապ չունի, միևնույն է, համոզված եմ, որ ոմանց մոտ ընկալում կարող է ձևավորվել, որ իմ գնահատականը նաև իմ կարգավիճակով է պայմանավորված, դրա համար չէի ցանկանա գնահատական տալ։